Բարև ձեզ սիրելի առաջին դասարանցիներ, այսօր ձեզ համար տոն է, դուք սովորելու եք հայերենի այբուբենի առաջին տառը, ա տառը, ա հնչյունի տառը, եկեք արտասանենք ան, տեսնենք ինչպիսի հնչյուն է նա, ա երկար առանց արգելքի արտասանվում է, նշանակում է ան ձայնավոր հնչյուն է, այժմ մենք կսովորենք նաև նրա տառերը, գրության ձևը, նկարված է ամպ, որտեղ ենք լսում ան, բառասկզբում, հիմա խաղում ենք ով ավելի շատ խաղը, տեսեք, արյուծ, բառասկզբում ա, ծիրան, բառամիջում ա, գրիա, բառավերջում ա, երեխաներ նշեք այնքան շատ բառեր, ինչքան հնարավոր է, որոնք սկսվում են այով, ամպ, արև, արյուծ, այգի, աքաղաղ, Արարատ, Անին, Անահիտ, Աննա, բազմաթիվ անուններ կան։ Հաջորդը գտնում ենք բառեր, որոնց բառամիջում է ան, ծիրան, կատար, տանիք, մատիտ, կապիկ, կատու և այլն։ Հետո նշում ենք բառեր, որոնց բառավերջում է ան, գրիա։ Օրինակները նաև նկարում բերված են, ակնոց, բառասկզբում ա, բաժակ, բառամիջում ա, տեսեք այստեղ արդեն հնչյունների թիվը հաշվում է, ակնոց, բաժակ, այստեղ ես օրինակ այս բառը չէի տեղադրի, որովհետև ինձ համար սա տապակ է, իսկ եթե որպես թավա բառն ենք ընտրում, ապա թավա այստեղ մեկ ավելորդ կետիկ է արված, սխալմամբ է երևի եղել, երեխաները սովոր են թավա բառի, բայց մենք գրական հայերենով սովորեցնում ենք, որ սա տապակն է, որի մեջ տապակում են կարտոֆիլը, հավը, մսամթերքը և անցնում ենք պատմությանը, պատմիր և լրացրու ատառը, նայում ենք նկարին երեխաների հետ, նախ և առաջ գտնում ենք ա պարունակող բառերը, ամենասկզբում այով սկսվող բառերը, ամպ, տեսեք ամպը երեխաներ արջուկի տեսքով է, արջ, արև, արագիլ, արևածաղիկ, երեխաների անունները նույնպես կարելի է այով լինի, արա, անի, հետո գտնում ենք բառեր, որտեղ բառամիջում են ան, բարդի, սայլ, քայլ, ծառ, երեխաներին առաջարկում ենք նկարը պատմել, առավոտ է, արևը շողում է երկնքում, արջուկի տեսքով ամպիկը լողում է վերևում, բարդու վրա արագիլը բույն է հյուսել, Արան և Աննան սայլով խոտը տեղափոխում են գյուղ, նրանք անցնում են արևածաղիկների մոտով, արևածաղիկը սիրում է արևին, գլուխը թեքում է արևի ուղղությամբ։ Այժմ պատմությունից դուրս ենք բերում ամպ բառը, երեխաներին առաջարկում ենք գրել մատիտով նկարել ան, փոքրատառ ան կարող ենք նկարել տալ երեխաներին, նայելով մոտավորապես իրենք փորձում են գրել ան։ Տեսեք, նախորդ տարիներին երեխաները նոր սովորած տառը գրված էր արդեն բառի մեջ, իսկ հիմա բոլոր տառերը գրված են, երեխան ինքը ավելացնելու է իր սովորած նոր տառը։ Նայում ենք նկարին, սա ինչ է, արագիլ, արագիլ, երեխաները երկու այրը տեղադրում են, բարդի, բաց թողած տեղում գրում են ան և հասկանում, որ բառամիջում ա են գրելու, առաջին բառում արագիլ բառի մեջ և բառասկզբում կա ա և բառամիջում։ Հետո երեխաներին առաջարկում ենք ալյուրով, բրնձով կամ ինչ-որ հատիկներով փորձել գրել տպագիր մեծատառ ան և փոքրատառ ան։ Սա շատ անհրաժեշտ է մոտորիկայի մատների փոքր ֆալանգների աշխատանքի զարգացման համար, ինչպես նաև տառի գրության համար։ Երբ մեկական տող գրեցինք, վերջացրեցինք, արդեն կարող ենք անցնել հաջորդ էջի առաջադրանքներին։ Խաղ ենք խաղում, երեխաներից շատերը այս խաղը գիտեն, սա գեր երեխաներ, դեղինով գրված է տղայի խոսքերը,
կապույտով աղջկա, կարող են դերերով արտասանել։ Սագեր, սագեր, ղաղաղա, լողալ կուզեք, հա, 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 դե ձեր խմբով գնացեք, մոտիկ լճում լողացեք։ Սա շատ հետաքրքիր խաղիկ տաղիկ է, երեխաների շատերը սա վաղուց սովորած կլինեն եւ հեշտությամբ կկարողանան պատմել, անգամ անգիր արտասանել։ Հիմա նորից լրացնում ենք բաց թողնված տառը։ Սա ինչ է երեխաներ։ Հավ գրում են ան։ Թագ նորից ան տեղադրում են։ Սար տեղադրում ենք նոր սովորած ատառը։ Նավ գրում ենք ան։ Սակ ջրային թռչուն է եւ լար սա էլ ենք գրում եւ մեր գրպանիկներում տեղադրում ենք նոր սովորած ատառը արդեն գիտեմ ան շնորհավորում եմ բոլորիդ ատառի բացման առիթով այսօր էլ այսքանը կհանդիպենք հաջորդ դասին